Ռուսաստանը բնակ դիմահարդար Գոհար Ավետիսյանը հայտնի է իր շռայլ նվերներով։ Այնպիսի տպավորություն է, որ Գոհար Ավետիսյանը բացի մեքենա նվիրելուց այլևս ոչ մի նվերի մասին չգիտի։ Այս անգամ նոր մեքենայի առանցավ Գոհար Ավետիսյանի ամուսնու հայրը, ում ծննդյան առթիվ Գոհարը անակնկալ էր մատուցել և նվիրել Մերսեդես մակնիշի մեքենա։ Հետաքրքիրն այն է, որ մեքենան ավելի էժան էր, քան օրինակ, որ Գոհարը նվիրել էր իր հայրիկին և իր հարազատ եղբորը։